թոշակս տրանսպորտի փող է։ Ես մի քանի տեսակ է, այսինքն հիվանդություն չկա, որ վրեժ չեղնի։ Իմ թոշակը 42,000 է, ինչ կարելի է դասավորել։ Ձեր թոշակը արդյոք բավարարելու է նոր տարվա առևտուրը անելու համար։ Բնականաբար ոչ։ Թոշակը ամսի սկզբին ենք ստացել, անգամ կոպեկներ չի մնացել նոր տարվա համար։ Ոչ, ազի ջան։ Ցամաքատի ջերմուկ մածուն ես այսպես բաներ, լիմոն կառնիմ, դեղորակներ ես կառնիմ, բժշկես կողության տակ եմ, ճիշտ է, դեղեր ինձ կտան իրանց միջից, այդպես նա, ներվոզով հիվանդ, չի բավարարի։ Իմս 36,000 նախ թոշակ չէ, ծերության նպաստ է։ Ես էլ թոշակով ի վիճակի չեմ այդքան բան առնելու։ Լույսի, գազի վարձը մուծեմ, թե նոր տարի, ընդամենը 36,000 դրամ թոշակ եմ ստանում, որից հարկադիր ունեմ, պահում ա հարկադիրը, մնացածն էլ ի վիճակի չեմ, գոնե հասցնում եմ գազ, լույս։ Թոշակ 30-40 հազարով ինչ ամանոր պիտի տոնես, ամանորին շատ փող է պետք։